Գոռ Վարդանյանը նշեց, հատկանշական է, որ այս գործակցությունը ոչ միայն տվյալ սարքերի սերվերային հանգույցի և ծրագրային փաթեթի ապահովման խնդիրն է լուծել, այլև մասնագիտական համայնքի ներգրավվածության, որով ապահովվում է բուհ մասնավոր գործակցության արդյունքում լավագույն կադրեր պատրաստելու գաղափարը։ Այս համատեքստում այսօր մենք արձանագրեցինք նոր լաբորատորիայի բացումը, որը կոչված է ինտեգրալ սխեմաների նախագծման և ուսուցման և գիտահետազոտական ծրագրի իրականացման լաբորատորիա։ Վստահաբար կարող եմ ասել, մենք նաև համագործակցում ենք և Պոլիտեխնիկը շատ երկարատև համագործակցություն ունի Synopsys ընկերության հետ, որը կրկին էլեկտրոնային դիզայնի նախագծման ոլորտի առաջատար համաշխարհային ընկերությունն է, և այս երկու կազմակերպությունների հետ համագործակցությամբ մենք կարողանանք պատրաստել լավագույն կադրերը և ապագայի լավագույն մասնագետներին, որոնք մասնավոր ոլորտում, ոչ միայն Հայաստանում, այլ համաշխարհային ոլորտում մասնագիտական լուրջ առաքելությամբ հանդես կգան։